Համացանցում լուրեր են պատտվում եւ մեծ տարածում են ունենում նման վերնագրով նյութեր։ Շուշին ոչ թե ընկել է, այլ Շուշին հանձնել են Նիկոլ Փաշինյանի ուղիղ հրահանգով։ Այսպես է մեկնաբանել Շուշիի հանձնումը Ռուսաստանաբնակ Վերլուցաբան Սերգեյ Կուրգինյանը։ Նրա խոսքով Հայաստանի Շուշին պաշտպանողներին սպառնացել են, որ իսկանդերի հարվածների տակ կմնա։ Նրանք ստիպված նահանջել են։ Յուրախյանն ասում է, որ պատերազմի ժամանակ մարտական մատակարարված զենքը չի ուղարկվել Արցախ։ Արցախի բանակը ոնց կարողացել պաշտպանվել է կամավորականների շնորհիվ եւ դիմացել է թուրք-ադրբեջանական հարցակմանը, ապա ստեղի ունեցել դավաճանություն եւ հաтуք ստեղծվել է կապիտուլյացիայի ակտի ստորագրման համար նպաստալի իրավիճակ։ Սենսացիոն հայտարարություն Ռուսաստանաբնակ հայի կողմից։ Ռուսական եթերներից մեկում եւ սա ոչ առաջինն է ոչ վերջինը նշանակティブ բազմաթիվ հայտարարություններ Շուշին ծախել էր Շուշին ընկել էր Շուշից փախել են Շուշին հանձնել են այն փաստը որ Շուշին գեղեցիկ վիճակում առանց պատերազմական горцоությունների հանձնուեց Ադրբեջանի դամիանշանակ փաստը եւ արցանագրված Ադրբեջանի տարածստեսանյութից որը տարածվեց հենց այն ժամանակ, երբ Արծրուն Հովանեսյանը համոզում էր ժողովրդին, թե դա մոնտաժի արցունք է։ Ադրբեջանցիները Շուշիում չեն։ Շուշին նվեր են տվել ադրբեջանցիներին եւ դերմիբանը խափում էին հայ ժողովրդին։ Սա մի կոմ, բայց այն փաստը, որ արդեն ճապ ու սահման է անցել ու դրան չկա հատուկ ծառայությունների արձագանքը, այդ դա Օրինակ ազգային անվտանգության ծառայության արձագանքը այս հայտարարությունների վերաբերալ թե ինչպես տացվեց որ Նիկոլ Փաշինյանը դիտմամբ ցախողեց այս պատերազմ հայաստանի հնարավոր հաջողությունները եւ ինչպես տացվեց որ Նիկոլ Փաշինյանը Ոչ մի արձագանք չի տալիս իրեն միգադրողներին շուշին հանձնելու մեջ։ Հայաստանից Ղարաբաղ զանգ չուղարկելու մեջ։ Ասում են հայաստանից Ղարաբաղ զանգ չի ուղարկվել։ Մենք ունենք մի ձայնագրություն ամբողջ ժողովրդով լսել ենք, թե ինչ էր ասում Արայք Հարությունյանը ինչ որ մեկին հեռախոսազանգի միջոցով, որը զանգագրվել էր։ Ասում էր, որ զորքեր խտրել, բայց չեն ուղարկում։ Համ megennabanեցին այնպես որ Արայ քարությունյանը Հայաստանից էր զորք ուզել, Հայաստանն էլ չի ուղարկել զորքը։ Գրքին ջարդեցին Փաշինյանի գլխին։ Ռուսաստանն ապնակ բազմաթիվ հայություն կա, ովքեր եթերում խոսում են այսօրվա իշխանությունների դեմ, մեղադրում են նրանց Ղարաբաղը հանձնելու մեջ։ Հայերից բացի այստեղ կա նաև Սալավյովը, ով պատերազմից հետո սկսեց քննադատել հայաստանի ղեկավարությունը Ղարաբաղը հանձնելու մեջ։ Մարտիկ ովքեր զբաղված են Պուտինի անձնական PR-ով եւ դրա հաշվին ձերք են վերել բավականին մեծ կարողություն։ Արդյոք ադրբեջանցիներին դուր է գալիս, որ Սալավյովը իրենց դեմը խոսում, ապաշտանելով հայաստանի շահերը, չնայած հայցյան շահերը հայաստանի իշխանությունների դեմ անընդհատ Նյութերը հարաբարակվում ի դեմ Հայաստանի հանրապետության։ Ցավալին նաե որ հայաստանի իշխանությունները լռում են եւ ոչ մի արձագանք չկա շուշին ծախեցին, զæng չտվեցին հրամաններ տվեցին։ Աննա Հակոբյանը կանխեց գեներալների հզոր հարցակում Ադրբեջանի դեմ եւ նմանատի բազմաթիվ մեղադրանքներ։ Բունկերում կոպիտ ասած Աննա Հակոբյանը այդքան չկար, որ որոշումներ կայացներ։ Եվ եթե գեներալը ուրեմն պետք է մնային գեներալ եւ իրենք որոշում կասնեն պատերազմը հաղթելու համար։ Եթե Աննա Հակոբյանը իրենց ստիպել է չկրակել, չհարցակվել, չպաշտպանվել, լքել ինչ որ դիրքեր, ուրեմն նրանք պետական դավաճաններ են։ Եվ եթե մտածում են Աննա Հակոբյանը պետք է դատվի, դուք էլ հերամանը կատարելով պետք է դատվեք։ Այս պատերազմը շատ մութ է եւ ոչ մի կողմ իր լուսավոր կետը չունի։ Ոչ ֆոկ պետք չէ հավատալ եւ ոչ ոքի պետք չէ հավատալ։ Սпасեք նոր զարգացումների։ Շուշին թե ծախել են, շուշին թե հանձնել են թող բացահայտեն իրավապահ մարմինները։ Վերջապես ազգային անվտանգության ծառայությունը։ Բայց կամի փաստ Ադրբեջանցիների հրաապարակած տեսանյութում չերևում այդքան մեծ պատերազմի տակ անցած Շուշին։ Չերևում այտեղի ունեցած հզոր ճակատամարտը։ Գեղեցիկ մաքուր վիճակում Շուշին հանձնել են Ադրբեջանին։ Եթե ինչպես է սա ստացվել, Եթե չմեքնաբանի իրավապահ կառույցը, պաշտպանության նախարարությունը կամ վարչապետը այլ նմանատիպ մարտիկ mecknabanելու են օտար երկրներում, օտար լեզվով, օտար ժողովրդի համար, այդ թվում նաև Թշնամու համար, եւ ասելու են, որ Նիկոլը վաճառել է Շուշին, հանձնել է Շուշին, զենք չի ուղարկել եւ նմանատիպ բաներ։ Լավ գիտեք Նիկոլ Փաշինյանը նմանատիպ գործողություններ է արել։ Եկեք Հայաստան, դատի տվեք Նիկոլ Փաշինյանին, ներկացրեք Ձեր ունեցած բոլոր փաստերը, եւ այո, բոլոր մեղավորները թող պատժվեն։ Բայց այսօր տեսնում ենք, եթերներում խոսում են միայն, բայց այդպես հartsին լույսում չի տրվելու։ Եթե ունենք դավաճանության փաստեր, հոտվածներ, ապա գնացեք ուղիղ իրավապահ մարմինների մոտ եւ թող այս հartsը իրավապահ մարմինները վերջապես լույսեն։ Դավիթ Տոնոյանի Սարսափելի օրերը սկսել են։ Այժմ ընդնանում են պատերազմի ընթացքում դրանից առաջ Պաշտպանության նախարարության կողմից իրականացված հանցագործությունների բացահայտման քնչական գործընթացը։ Եվ սա մեծ վտանգ է ստեղծում Դավիթ Տոնոյանի համար։ Լուրերը տարածվել այն մասին, որ Դավիթ Տոնոյանը գեղեցիկ ձևով հավակել է իրերը եւ ժամանակին մեղնել է Հայաստանի հանրապետությունից, երևի որ պատասխանատվության չընթարկվի։ Դավիթ Տոնոյանը եթե չդատվի, չդ ապա նագոնը պետք է մի քիչ տղամարդկություն ու նեոբացայի բաց կանգնի ժողովրդի առաջ։ Եվ գոնը պատմի թե ո՞նց եղավ, որ բանակը այսքան խեղճացավ։ Ո՞նց են գնել զենքեր առած այդ զենքի փաշպուշները գտնելու։ Ո՞նց է ստացվում, որ թուրքերին զենք են վաճառում։ Մեր ունեցած pašշարներից են տալիս։ Եթե հաստատվի հանցագործությունների անունները եւ հանցագործների անունները հարуավոր մարտիկ դատվելու են եւ շատ հայտնի մարտիկ են այդ դատվողները լինելու որոնք ոչինչ այսօր թոզ են փչաց ժողովրդի աչքի աչքերին եւ հայրենասեր զೇವացել Եթե Դավիթ Տոնոյանը անմեղ չլներ եւ մաքուր գործած լիներ պատերազմից անմիջապես հետո նա չեր հerrածվի իր գործից ինչպես որ չհerrացավ Նիկոլ Փաշինյանը չի ստացվել այնպես որ Դավիթ Տոնոյանի գլխին են ուզում ջարդել։ Ոչ, Դավիթ Տոնոյանն է ուզում ուրիշների գլխին իր հանցագործությունները ջարդել։ Եվ իր հանցագործությունները կայանում են նրանում, որ բանակը պատրաստ չի եղել պատերազմին։ Այսքան ժամանակ, երբ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականից գիտեր, որ պատերազմը լինելու, բայց բանակը չի պատրաստվել դրան։ Ըստ էության Նիկոլ Փաշինյանը փողը փոխանցել է պետբյուջեից բանակի համար զենքեր գնելու համար բայց խարդախությունները տեղի ունեցել ինչի արդյունքում զինվորները հակաօթային պաշտպանություն չեն ունեցել եւ իրավապահ մարմինները այս պատի դրությամբ անցան Դավիթ Տոնոյանի եւ մյուսների յետևից այն մարտիկ ովքեր ասում էին որ աննա Հակոբյանը գտնվել է բունկերում եւ խանգարել է հրամանատարությանը աշխատել է կեղստեղեկություններ տարածել Օրինակ, այնտեղ կա ինչ-որ մեկը ում անվան շուրջ պատտվում է այսպիսի մի տեղեկատվություն, որ նա բանակի հաշվին դղյակ սարքող եւ բանակի վաճառող, նորից գնող ու վաճառողներ։ Մեկ բառով ասած փողերի լվացում։ Ու այս հանցագործները հերիք չի տեղ ընդ գտել հայոց բանակում, դերմի բանը մեղադրանքներ են ուղարկում երկրի ղեկավարությանը եւ Նիկոլ Փաշինյանի ընտանիքի մասին։